Վերջերս շատ է խոսվում բանակի թերությունների, բանակում դժբախտ պատահարների մասին, ինչը վերացնել, կարծում եմ լիովին, հնարավոր չի, քանի որ դա բանակ է. Հիմնական մահացության դեպքերը կատարվում են այն զորամասերում, որտեղ ձիմորների առօրյան ճիշտ չի կատարվում. Վարժանքները քիչ են և պարապ ժամանակը շատ. Բանակում պետք է լինեն դաստիարակներ, որոնք կազմակերպեն լսումներ եղբայրության, համահավասարության և այլ թեմաներով լսումներ. Զինվորը իր բոլոր հարցերով պարտավոր է դիմել և ստանալ սպառիչ պատասխան կամ սպառիչ միջոցներ ձեռնարկելով, ինչը նրան խանգարում է լիարժեք ծառայելու հայրենիքին. Բանակում ամեն օրը դա ծառայությունը բարձր կոչվում է, և եթե ինչ-որ մի զինվոր մեկը մյուսի նկատմամբ ծաղրանքի կամ մեկ այլ դրսևորում է, ցուցաբերում, նշանակում է պետք է պատասխան տա դրա համար ամենախիստ ձևով, քանի որ նա ջլատում է շարքերը, նա ջլատում է և քայքայում է բարոյ հոգեբանական վիճակը զինվորների միջով, իսկ բանակում դա ամենաբարձր արժեքն է, դրանով են գնում հաղթանակներին. Սպայական անձնակազմը, ըստ երևույթի, մի քիչ ընկճված է, քանի որ երևի վերևներից ճնշումները մեծացել են, քանի որ սպանության դեպքերը ավելացել են, և դա էլ է սխալ, դա սխալ է այն առումով, որ սպայական անձնակազմը պետք է լինի իր բարձունքի վրա և ունենա որոշ նախաձեռնությունների իրավունք. Օրինակ, գնում ես մի զորամաս և ճանապարհի մի 10 կիլոմետրանոց կամ 20 կիլոմետրանոց հատված շատ անմխիթար վիճակում է. Դու գնում ես քո սեփական ավտոմեքենայով, բայց դրա մասին չես մտածում. Մտածում ես, թե ինչպես մեր հայրենիքի այդքան դժվարությամբ ձեռք բերել ռազմական տեխնիկան, այդ քարքարոտ ճանապարհներով գնում է վարժանքների և վերադառնում. Ես ականատես եմ եղել, որ մի օրվա 24 ժամվա ընթացքում այդպիսի ճանապարհ հնարավոր է եղել հարթեցնել այնքան նորմալ ձևով, կարծես ասֆալտապատ լինի. Երբ դիմում ես անձնակազմի ղեկավարությանը, ասում են, որ մեզ թույլ չեն տալիս, որպեսզի զինվորին օգտագործեն այդպիսի այդ նպատակներով. Եվ քանի որ այդպես է, ուրեմն մեր մոտ պետք է լինեն շինարարական բատալյոններ,
Եթե դա հնարավոր չէ թույլ տալ իհարկե։ Չնայած կարծում եմ, որ դա պրիմիտիվ հարց է։ Այդ պարապ ժամանակը, որ հնարավոր են ամեն ինչ, կգնա ի բարօրություն։ Հարցակումները ժուրնալիստների կողմից ուղղակի հարցակումներ են, ոչ թե հարցադրումներ։ Այս դեպքում ես կասեի մի խորհուրդ տայի զինվորներին, որպեսզի մեր բանակի հեղինակությունը, ինչը կախված է նաև իրենցից, բարձր լինի։ Յուրաքանչյուր զինվոր մեկը մյուսի համար պետք է պատասխան տա։ Թույլերին պետք է ամրացնեն, ուժերներին պետք է խրախուսել։ Խրախուսանքը արդեն զինվորական անձնակազմի, բարձր զինվորական անձնակազմի կողմից պետք է լինի։ Եվ նրանք բոլորը պետք է լինեն ուշադրության կենտրոնում։ Պետք է հոգատարություն լինի զինվորի նկատմամբ նրա առողջության համար, ոչ թե հրամանատարը կամայականորեն թույլ տա զինվորը գնա դիմի բժշկի, թե ոչ։ Այդ բժշկի առաքելությունը պետք է հրամանատարների վրայից հանեն։ Նրանք պարզապես գնում են հանցագործության։ Հիվանդ զինվոր պահելով երբեք դու չես կարող քո դրված, քո դիմաց դրված հանձնարարությունը լիարժեք կատարել։ Հաջորդ հարցը, որ այդքան թիրախ է դարձել, դա մեր հայկական առաքելական եկեղեցին է, ինչը ուղղակի անթույլատրելի է։ Ովքեր չգիտեն, ասեմ, որ մեր եկեղեցին պատմական շարժառիթների բերումով չափազանց դեմոկրատական է եղել և կա։ Ինչ են ուզում մեր եկեղեցուց, ոչ ոք այդպես էլ չի հասկանում։ Մեկ ասում ենք, պետք է քաղաքականության մեջ մտնի, ինչ որ պայքարի մեջ մտնի կառավարության հետ, մեկ պայքարի ինչ որ այլ կրոնական կազմակերպությունների կամ ճյուղերի հետ դեմ։ Դա սխալ է և ընդհանրապես պետք է զերծ մնալ մեր եկեղեցին քարկոծելուց։ Մեր ժողովուրդը այսօր ոչ մի տեղ չունի գնալու և դրանից իհարկե շատ կազմակերպություններ օգտվում են և առաջարկում են և նստատեղեր, և ջերմություն, և խոսք։ Չեմ ուզում շատ կենտրոնանան այս հարցերի վրա, կարծում եմ պարզ է, առաջին հերթին եկեղեցիները պետք է կառուցվեն, եթե հիմա կառուցվում են, որպես հավաքատեղի, հավատացյալների,